առավելագույն ռիսկը տվյալ պարագայում մեր համակարգը ֆիքսել է 146 հնարավոր հավանական ռիսկերից։ Իսկ մինիմում ռիսկը 64։ Պետյեկամուտների կոմիտեն հատուկ ծրագրով վերհանում, վերլուծում է, թե որքան ռիսկային են արտաքին տնտեսական գործունեությամբ զբաղվող անձինք։ Հետ բաց թողումային հսկողության վարչության աշխատակցուհին բացատրում է ռիսկերի գնահատման կանոնները, որոնք մշակվել են միջազգային փորձի հիման վրա։ Ներմուծող տնտեսվարողները տարբերակվում են ըստ ցածր, միջին և բարձր ռիսկայնության։ Հետ բաց թողումային հսկողության վարչության աշխատանքը հիմնական գործառույթները ապրանքների բաստողումից հետո է իրականացվում։ Մենք աշխատանքներ իրականացնում ենք բարձր ռիսկայնություն հավաքած միավորներ ունեցող ընկերությունների հետ աշխատանքներ իրականացնելով։ Սկզբից դրված այղել կնիքը, հետո դրվելա տպվել այդ թղթի վրա։ Սա մաքսայինի հատուկ մանրադիտակն է։ Ստուգում են ներմուծած ապրանքի փաստաթղթերը, եթե ռիսկեր են նկատում արտասահմանյան փաստաթղթերում կամ եթե ապրանք ներմուծողը անբարեխիղճ է։ Իսկ արտաքին առևտրի ազատականացման արդյունքում առաջացած խախտումների հիմնական մասը վերաբերում է գործարքի գնին։ Նրանք վերաբերում են հիմնականը մաքսային արժեքի պակաս հայտարարագրմանը, այսինքն ոչ ճիշտ հաշիվ ապրանքագիր ներկայացնելուն։ Դրա համար վարչությունը նաև այլ երկրների մաքսային մարմիններին է հարցումներ ուղարկում։ Միայն վերջին 3 ամսում 69 կազմակերպության փաստաթղթերի արժանահավատության հիմնավորումներ է ստացել։ Բարեխիղճ չարկատումները մեր տեսադաշտից դուրս են մնում։ Մեր ամբողջ աշխատանքը ուղղված է ոչ բարեխիղճ արկատուններին հայտնաբերելուն, բացահայտելուն։ Կամերալ և արտագնաց ստուգումների արդյունքները պատրաստ են։ Անցած տարի հետ բաց թողումային հսկողության վարչության իրականացրած 26 մաքսային ստուգումից 12-ը եղել են կամերալ, 16-ը արտագնա, ընդ որում 13 դեպքով բացահայտվել է ոչ իրական նվազեցված մաքսային արժեք։ Լիլիթ Ասլանյան, Ալբերտ Գալստյան, ժամդրատվական։